Մեզ այնտեղ պատասխանեցին, որ 30 օրվա ընթացքում դիմումը կնայեն եւ կպատասխանեն։ Ակնկալիք ունենք մեր ընկերոջ առողջական վիճակից ելնելով ավելի շուտափույթ այդ դիմումին նայեն, պատասխանեն, քանի որ մեզ հայտնի է, որ մեր ընկերը գտնվում է Նաիրի բժշկական կենտրոնի ռեանիմացիայում եւ մեր համար շատ կարեւոր է նրա առողջական վիճակը եւ հույս ունենք, որ ինչքան հնարավոր է շուտ պատասխան կստանանք։ Մենք մեր լռակյաց ակցիաները շարունակելու ենք, փորձելու ենք մաքսիմալ օգնենք մեր ընկերոջը, քանի որ ըստ երևույթի իր առողջական վիճակից ելնելով, իրավիճակից ելնելով մենք ցանկանում ենք գոնե տնային կալանք ստանալու, մեղմացուցիչ հանգամանք լինելով նրա առողջական վիճակը տնային կալանք պատժամիջոցով։ Շարունակելու ենք մեր ակցիաների ընդհանուր միտքը եւ վերջնակետը կանում է նրանում, որպեսզի մեր ընկերներին ազատություն տան։